Պարոն Հակոբյան, փաստորեն 2 տարի առաջ սկսվեց այս ամենը, նկատի ունեմ պատերազմ, կորուստներ, թե տարածքային, թե մարդկային, դավաճանություն եւ մինչ օրս էլ այս process-ները շարունակվում են, 2 տարի է մենք պատերազմի մեջ ենք։ Ինչ դասեր քաղեցինք այս 2 տարիների ընթացքում։ Միայն թե նախորդ տարվա համեմատ օրինակ տարբերությունն այն է, որ հիմա այս վերջին շրջանում մենք զգում ենք արևմուտքի հսկայական բացահայտ աջակցությունը, արդյոք մենք այս հնարավորությունը օգտագործում ենք։ Ես կասեի, ոչինչ չի փոխվել, որտեղ ես 4 բոլորը ոնց նայում եմ, դա այդ դավաճանությունը դեռևս շարունակվում է, բայց ես կցանկանայի ասենց մի մեջբերում անել, ուրեմն սովորաբար ծիածանը 7 գույն ունի, իսկ այդ 7 գույնից հիմնական գույները 4-ն են. Դեղին, կարմիր, կապույտ, սև, որից հետո ստանում են բոլոր գույները։ Հիմա մեր մեջ այդ հիմնական գույները պակասում են, գոյություն չունեն, որտեղ դա չի կարող լրացնել մյուս գույներին, հետևաբար մեր գործողությունները միշտ թերի են մնում։ Հիմա որպեսզի մենք կարողանանք ինչ-որ բան փոխել, առաջերդին պետք է մենք լրացնենք այդ 4 գույները։ Իսկ ինչ վերաբերում է Բայդենին կամ Ամերիկային, բնականաբար ես կասեի, որ այո, նրանք ոչ թե մեր գեղեցիկ աշկերի համար, նրանք էլ իրենց անձնական շահերը ունեն, բայց իրենց անձնական շահերը պետք է մեր միջոցով լրացնեն։ Հիմա մենք ինչքանով ենք պատրաստ, որտեղ դա էլ մեր համար կարևոր է, առանց ոչինչի, բնականաբար նրանք մեզ չեն օգնելու։ Եթե նրանք մեզ ձեռք են մեկնել, մենք այդ ձեռքը չենք ընդունում, բնականաբար ոչ մի հաջողությունների չենք հասնի։ Հիմա ընդունում ենք, թե ոչ այս ընթացքում։ Դե այս ընթացքում նկատում եմ, որ այո, շատ չէ, բայց նենց չնչին մասով այո։ Ինչու ոչ, որովհետև այսօր էլի մեր իշխանությունները, անկախ նրանից մենք ինչ ասենք, չասենք, իշխանության քայլերը շատ կարևոր են։ Որտեղ այսօր մենք կարծում եմ իմ ասածը կներեմ, որ ես այդպես եմ ասում, մենք այսօր ազգ, ժողովուրդ, հասարակություն կարծես թե չունենք։ Չունենք, որովհետև իրենք իրանց պասիվ են դարձել, պասիվ են պահում, ոչ մեկ գործնական քայլեր չի անում, անհատ մարդիկ են, որոնք ջանքեր չեն խնայում, բայց միևնույն է, այս ժողովուրդը, հասարակությունը չի ընկալում։ Այսինքն լիքը խանգարող բաներ կան։ Հիմա մենք ինչպես կոչանենք, որպեսզի իրենք գիտակցեն, հասկանան, որ առանց իրանց մասնակցության մենք ոչ մի բանի չենք հասնի։ Բայց կորուստները չի արտնացնում ժողովրդին։ Լավ, այսքան տարածքային կորուստ ունեցանք, մեր զավակներին, մեր եղբայրներին մենք կորցնում ենք, նրանք անմեղ նահատակվում են այսօր։ Ինձ համար շատ ցավալի է, բայց կասեի ոչ, իրանք չեն գիտակցում, որովհետև ազգային շահից զատ իրանք ունեն անձնական շահերը, ովքեր որ ազգային շահը, հայրենիքի շահը իրանք մոռացել են, չեն գիտակցում։ Ես բազմիցս միշտ էլ գրեթե ամեն զրույցի ժամանակ ես ասում եմ, կյանքից առավել բանը դա հայրենիքն է, հայրենիքից առավել ոչ մի բան գոյություն չունի, բայց ինչ օգուտ, եթե մարդ ինքը չի գիտակցում, դրա մասին չի մտածում, որ ինքը պետքա տուն ունենալու, ծածկ ունենալու համար առաջերտին պետքա հայրենիք ունենա, առանց հայրենիքի մարդը ոչինչ է, չէ՞։ Ինչ են ասում, մարդ պետք է ամուսնանա, տուն կառուցի, ծառ տնկի, երեխա ունենա, հիմա առանց մեկը մյուսի մենք երբեք ոչ մի հաջողությունների չենք հասնի։ Եթե ոչինչ չեն կարող անում անել, գոնե այս ժողովուրդը պետք է համախմբվի, մենք նոր ղեկավար պետք է ունենանք, ազնիվ, արդար, ով որ իր նպատակը միայն հայրենիքի վերականգնելն է, որպեսզի մենք կարողանանք հաջողությունների հասնել։ Քանի դեռ մենք դա չենք արել, միևնույն է։
Բայց կարծեք թե ժողովրդի մեծ մասը հասկացել է, որ Ռուսաստանը հայ ժողովրդին դավաճանել է եւ այս պատերազմն էլ ԱՄՆ-ի միջնորդությամբ է կանգնեցվել։ Նկատի ունեմ վերջին այս լայնածավալ գործողությունը, որ տեղի ունեցավ սեպտեմբերի 13-ին։ Ուրեմն ես ներերգություն եմ խնդրում, փորձեմ յուրովի այդ մասը ներկայացնել Ռուսաստանի հետ կապված։ Ռուսները մեզ ո՞նց են ճանաչում։ Ճանաչում են արմյաշկա, ժոպը ձերևյաշկա։ Ու չգիտեմ, էլի այդ կարգի լիքը բաներ, եթե նրանք մեր նկատմամբ նման վերաբերմունք ունեն, մեզ վիրավորում են ու դեռևս մեր ազգը, չգիտեմ, ապավինում է Ռուսաստանին, այն էլ են դեպքում, որ այսօր Ռուսաստան գոյություն չունի։ Հիմա ժողովուրդը կարծեք թե չի ապավինում, ինքը հասկացել է, որ Ռուսաստանը մեզ չօգնի։ Լավ, ես կարամ օրինակ բերեմ, մեջբերում անեմ, մենք այս հավաքին չէ, նախորդ հավաքին կարծես թե ավելի մարդաշատ էր, երկրորդ հավաքին ավելի նվազել, չէ՞։ Բայց դիտակից մարդիկ, եթե դիտակցել էին, ուր էին, ինչ է գալու էին մեր համար, էին գալու։ Եթե ինձ համար են գալու, իրենք բացարձակ կարող են չգալ, ինձ պետք չի, որ իրենք գան։ Ով որ գալիս է այս հրապարակ, գալիս է իր հայրենիքի, իր հայրենիքի ազատագրման, իր երեխաների ապագայի համար է գալու, ոչ են գալիս դե ժամանակ անցկացնելու։ Ու մեր թերություններից մեկը նա է, որ մենք, երբ որ հավաք են կազմակերպում, մեր հավաքը պետք է ընդմիջում չունենա։ Մենք ասում ենք մի շաբաթ հետո, 3-4 օր հետո, մենք մշտապես պետք է հավաքվենք հրապարակում ու մարդկանց կոչ անենք, որպեսզի իրանք գան, էլի եմ ասում, մեր համար չէ, իրանց երեխաների, իրանց ապագայի, իրանց հայրենիքի համար գան, որպեսզի մենք կարողանանք հաջողություն ունենանք։ Այո, իսկ ինչ վերաբերվում է այդ պատերազմի դադարեցմանը, իհարկե դա Ամերիկայի միջամտություններ, ես Ամերիկայի մեղավոր չեմ ճանաչում, ես Մոսկվային էլ մեղավոր չեմ ճանաչում, թուրքերին էլ մեղավոր չեմ ճանաչում, ադրբեջանցիներին էլ մեղավոր չեմ ճանաչում, որովհետև յուրաքանչյուրը ինքը իր պետության, իր շահերից է քայլը։ Մենք ենք մեղավոր, որովհետև մենք թույլ ենք տալի։ Եթե ես ասեմ, մեր ազգը, ոնց ասեմ, իրականում ինքը համաշխարային ազգ է, մեր ազգը։ Մեր ազգը շատ խելացի է, բայց ցավալի նարանում է, որ մեր ազգը, ոնց որ Չարենցը ասել է, ծայրահեղությունից ծայրահեղ ազգ է։ Ամենալավից ամենավերջին տականքը։ Հիմա այդ տականքները այսօր իրանց շահերից դրդված, իրանք խանգարում են մյուսներին։ Այսօր այն մասան, ովքեր որ առողջ դատողություն ունի ու ինքը գիտի ինչ է նշանակում հայրենիք, նրանք շատ քիչ են, չեն կարողանում, չեն գործը դա է ցույց տալի։ Ես ոչ թե ինչ-որ փորձում եմ որևիցե մեկին վիրավորել, այլ պարզապես դա իմ համար շատ ցավալի է, որպես հայ մարդ, որովհետև իմ տարիքի մարդ, ով որ բավականին ճանապարհ է անցել ու այդ դժվարությունները հաղթարել է ու շատ բաներ է արել ու այսօր մնացել է առանց ոչինչի, այդ դա ինձ համար շատ ցավալի է։ Դա մեկնաբանելու չի, ես խոսքով չեմ կարող դա կիսվել, բացատրվել, յուրաքանչյուր մարդ ինքը պետք է գիտակցի։ Այսինքն կարծում եք ժողովուրդը չի գիտակցում այն վտանգը, որի առաջ մենք կանգնած ենք։ Այո, այս պահին պատերազմական գործողությունները դադարեցված են, սակայն… Այո, ես կարող եմ ավելի վատ օրինակ բերեմ, լավ, մենք 44-օրյա պատերազմին մենք հազարավոր զոհեր տվեցինք, այս 3-4 օրվա պատերազմին, դա էլ էր պատերազմ, ինչի 200, 300-ից ավել զոհեր են եղել, 300-ից ավել զոհեր են եղել, բայց մարդիկ ասում են 100-ն է, չգիտեմ ինչ է, հիմա մի հատ բերեք դրանք բազմապատկենք 44-օրյայի վրա, տեսնենք ինչքան զոհ ենք տվել այդ 3-4 օրվա ընթացքում։ Մենք էլի շնորհակալություն հայտնենք պարոն Բայդենին, որ իրանք միջամտեցին, դադարեցրեցին,
ուր են մեր ազգը։ Այսօր ես տեղեկություններ ունեմ, որ մեր զինվորների մեծ մասով քեր սահմանի վրա կանգնած են, հայկական համազգեստներով չեն։ Խառը համազգեստ ահակները չհաշված, որ ռուսականը նաև։ Այսինքն բացի ռուսականից, բացի հայկական, որ մենք համազգեստ ունենք, ունենք ասենք կուրտկաները ռուսական, այ չգիտեմ, տաբատը ռուսական է կամ գլխարկը ռուսական, այսինքն խառը համազգեստ են ակած։ Ես դա օթից չեմ ասում։ Իմ մտերիմ հարազատ մարդիկ այսօր ծառայում են իմ ընկերներից, ու իրանք ամեն անգամ ինձ ասում են, որ Մարտիրոս, այ կարգավիճակը սա է։ Լավ, ինչ ենք մենք անելու։ Տեսեք, ԲՎՌ-ը վերսկսել է հանրահավաքային պայքարը ապակա ուղղացման օրակարգով, երկու հանրահավաք արդեն արել է, եւ հաջորդը այս շաբաթ օրը հոկտեմբերի 1-ին ժամը 16:00-ին այստեղ Ազատության հրապարակում տեղի կունենա։ Որն է ձեր խոսքը ժողովրդին, ինչ կոչ կանեք։ Ես առաջինը կասեմ Թումանյանի խոսքը, որ պետք է ինքնամաքրվել։ Ես խնդրում եմ մեր ազգին, մեր ժողովրդին, խնդրում եմ ոտքի ելեք, որովհետև առանց ձեզ ոչինչի մենք չենք կարող հասնել։ Մենք միայն ու միայն միասնական ուժերով կարող ենք հասնել դրան։ Եթե մենք ուզում ենք ունենալ պայծառ ապագա ու ուզում ենք ունենալ հայրենիք, ուրեմն այդ հայրենիքը պետք է մենք կարողանանք պաշտպանել եւ ստեղծել նորը, օժանդակել, օգնել, չգիտեմ, ով ինչով կարող է։ Հետևաբար շաբաթ օրը պետք է գան այստեղ։ Ոչ թե միայն շաբաթ օրը, ամեն օր։ Ես ասում եմ, շաբաթը մեկ անգամ չէ, մենք ամեն օր պետք է ստեղ լինենք։ Ամեն օր պետք է ստեղ լինենք ու վերջնական քայլեր անենք։ Ես կրկնում եմ պարոն Սեփիլյանի խոսքը, նախորդ այս չէ, դրա առաջի հավաքին ինքը արտահայտվեց, որ այո, եւս մենք պետք է սկսենք ապստամբություն։ Եթե ապստամբություն չսկսենք, ու այն մարդկանց քննադատում եմ, ովքեր ծռերին անուն են դնում, ուզումա դա աղբերս լինի, ուզումա հարազատ ծնողս լինի, եթե այն մարդիկ, ովքեր իրանց կյանքի գնով քայլեր են անել հանուն հայրենիքի, ու այսօր իրանց քննադատում են, չգիտեմ ինչ են անվանում, մեր մեջից էլ մարդիկ կա։ Այս այ առանց դրա հնարավոր չի։ Մենք երբևիցե ղեկավար չենք ունեցել։ Ես բոլոր ղեկավարների ժամանակահատվածում աշխատել եմ, աշխատանքի բերումով շփվել եմ, բոլորն էլ տականք են։ Նրանց մեջ հայ մարդ չկա, ես նրանց հայ չեմ համարում։ Այն մարդը, ով որ չի կարողանում ինքը իր երկիրը պահի, նա ի՞նչ ղեկավար է։ Մի խոսքով, պատրաստվենք ապստամբության։ Այո, ես իմ հոգով, իմ համար միևնույնն է, ուզում են ասեն ապստամբա, չգիտեմ, ովա, ինչա, իմ համար նշանակություն չունի։ Ես զենքի մարդ եմ, ես 88 թվականի շարժի մեջ եմ, մինչև վերջ օրը ես սահման եմ պահել։ Հիմա ես ոնց ասեմ զենքի մարդ չեմ։ Քաղաքականությունը, ճիշտ է, զինվորական ծառայությունն էլ ինչ-որ մասով դա քաղաքական մաս է կազմում, որովհետև առանց քաղաքականության այդ բանակը մեկը մյուսը չի կարող լինել։ Դրա արդյունքում է այդ ամեն ինչը։ Բայց ես հիմնականում զինվոր եմ իմ հայրենիքի պաշտպան, ես իմ հայրենիքի զինվորն եմ։ Եթե հայրենիքի պաշտպանին հայրենիքի զինվորը համարում են որպես ահաբեկիչ կամ չգիտեմ ինչ, ես կասեմ իրան տգետ են ու տականք են, ուրիշ ոչինչ չեմ կարող ասել։ Բաժանորդագրվեք Ազգային ժողովրդավարական ԲՎՌ-ի YouTube-յան ալիքին։